Կոնստանտին Օրբելյանը նշանակվել է Նյու Յորք Սիթի օպերայի գործադիր տնօրեն հեղինակավոր Associated Press լրատվամիջոցներ ուրահաղորդել, ընդգծելով, որ 2022 թվականից ի վեր օպերան նոր ներկայացում չի ունեցել և հիմա արդեն նախատեսվում է, որ 25-26 թվականներին Ուիլյամ Գրանտ Սթիլի անհանգիստ կղզի ստեղծագործությամբ Օրբելյանը նոր շունչ կտա օպերային. Ես մարդ եմ, ով սիրում է փորձել վերակենդանացնել իրերը. Ես դա անելու բավականին լավ փորձ ունեմ. Օպերան ֆինանսական խնդիրներ է ունեցել վերջին տարիների, ներդրումները և դրամաշտորները նվազել են մինչև մոտ $500,000 2021-22 թվականների 1 միլիոնից ավել դոլարի համեմատ, իսկ տոմսերի եկամուտը կազմել է $237,000 սահմաններում։ Անշուշտ պետք է լինի նվազագույն գումար, որպեսզի կարողանանք գործել։ Նյու Յորք Սիթի օպերայում առաջին ներկայացումը բեմադրվել է 1944 թվականին։ Բևերլի Սիլսը, Պլաչիդո Դոմինգոն, Ռենե Ֆլեմինգը իրենց կարիերայի վաղ շրջանը սկսել են հենց այստեղ։ Օրբելյանը 1991-ից 10 թվականներին եղել է Մոսկվայի կամերային նվագախմբի երաժշտական ղեկավարը, 16-ից 21 թվականներին Երևանի օպերայի և բալետի պետական ակադեմիական թատրոնի գլխավոր և գեղարվեստական ղեկավարը։ Ես սիրում եմ մարտահրավեր։ Վերակենդանացրել եմ հայկական օպերային թատրոնը 3 տարվա ընթացքում բերելով 14 նոր բեմադրություն, երբ նախորդ 18 տարում նրանք 4 բեմադրություն ունեին։ 2019 թվականին Հայաստանի մշակույթի նախարարի պաշտոնակատար Նազելի Ղարիբյանի հրամանով Կոստանդին Օրբելյանը ազատվել էր օպերային և բալետի ազգային ակադեմիական թատրոնի տնօրենի պաշտոնից։ Այս որոշումը մեծ աղմուկ էր բարձրացրել արվեստագետների շրջանում, տևական ժամանակ բողոքի ակցիաներ էին տեղի ունենում, թատրոնի արտիստները կառավարությունից պահանջում էին չեղարկել որոշումը, զգուշացնելով, որ հակառակ դեպքում բեմ դուրս չեն գա։ Կոստանդին Օրբելյանը միայն դատարանի վճիռով վերականգնվեց օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի տնօրենի պաշտոնում և աշխատեց մինչև պաշտոնավարման ժամկետը։ Ադրբեջանում Ֆրանսիայի դեսպանատունը դատապարտել է Ֆրանսիայի քաղաքացի Թեո Կրերկի բանտարկությունը Բաքվի մետրոյի գնացքներում գրաֆիտի անելու համար։ Դեսպանատան հաղորդագրության մեջ ընդգծվում է, որ գործով երկու անբաստանյալներ, որոնք այլ ազգի քաղաքացիներ են, տուգանվել են, բայց չեն ազատազրկվել նույն մեղադրանքով։ Ադրբեջանի արտգործնախարարության ներկայացուցիչ Այխան Հաջիզադեն երեկ հայտարարել էր, թե Բաքվում Ֆրանսիայի քաղաքացու նկատմամբ կայացված վճիռը գտնվում է Ադրբեջանի տանի իրավասության ներքո և ֆրանսիական կողմը իրավունք չունի կասկածի տակ դնելու այս որոշումը։ Ֆրանսիան, որ իրեն համարում է օրենքի պետություն, անտեսում է Ադրբեջանի դատական ընթացակարգերը, սա անընդունելի է։ Օրերս ադրբեջանական դատարանը 3 տարվա ազատազրկման է դատապարտել Ֆրանսիայի քաղաքացուն Բաքվի մետրոպոլիտենի գնացներից մեկը նկարազարդելու համար։ Նույն գործով անցնող Նոր Զելանդիայի և Ավստրալիայի քաղաքացիները դատապարտվել են շուրջ 3500 եվրո տուգանքի։ Փարիզի դժգոհությունն էր արտահայտել Բաքվի որոշման առնչությամբ, այն որակելով կամայական և բացահայտ խտրական վերաբերմունք։ Միացյալ Նահանգների Հանրապետական Կուսակցության նախագահի թեկնածու Դոնալդ Տրամպը հայտարարել է, որ հրաժարվում է մասնակցել նախագահի դեմոկրատական թեկնածու Քամալա Հարիսի հետ երկրորդ հեռուստաբանավեճին։ Իր ստեղծած սոցիալական Truth Social հարթակում Տրամպը գրել է. «Երրորդ բանավեճ չի լինի»։ Նախքան Քամալա Հարիսի հետ սեպտեմբերի 10-ի բանավեճը, Տրամպը մեկ բանավեճ էր հունիսին ունեցել էր դեմոկրատների նախկին թեկնածու Ջո Բայդենի հետ։ Թեև Տրամպը սոցիալական ցանցի իր հետևորդներին ասել է, որ ինքը հաղթել է Հարիսի հետ բանավեճում, սոցարձումներով զբաղվող մի քանի գործակալություններ պարզել են, որ Հարիսը ավելի լավ է հանդես եկել, քան Տրամպը։ Հյուսիսային Կորեան այսօր առաջին անգամ հրապարակել է ուրանի հարստացման սարքավորման լուսանկարները, որոնցում երևում է, թե ինչպես է երկրի առաջնորդ Քիմ Չեն Ընը շրջում տարածքով կոչ անելով ավելի շատ ցենտրիֆուգներ ավելացնել միջուկային զինանոցը բարձրացնելու համար։ Երկիրը, որ իր առաջին միջուկային փորձարկումը իրականացրել է 2006 թվականին և գտնվում է ՄԱԿ-ի պատժամիջոցների տակ, արգելված զենքի ծրագրերի համար երբեք բացահայտ չէր հրապարակել ուրանի հարստացման սարքավորման մանրամասները։ Հյուսիսային Կորեան երկար ժամանակ անտեսում է ՄԱԿ-ի սահմանափակումները, այդ թվում նաև դաշնակիցներ Ռուսաստանի և Չինաստանի աջակցության շնորհիվ։ Հարավային Կորեան քննադատել է Փենյանին ուրանի հարստացման, ինչպես նաև մարտավարական միջուկային զենքի նյութերի արտադրությունը խթանելու նպատակների համար։